Իմանով եք նպատակահարմար համարում նախաձեռնության նման մոդելի իրականացումը մեր հասարակությունում, եւ երկրորդ հարցես, ինչքանով եք վստահ, որ նախաձեռնությունը երկար կյանք կունենա, եւ ինչ առանցքային քայլեր է արվում, որպեսզի նախաձեռնությունը երկար կյանք ունենա, երկար շարունակվի եւ ունենա իր արդյունքները։ Ես փորձեմ պատասխանել, ուրեմն առաջին հարցի հետ կապված նախաձեռնությունը, ինչու ենք կարծում Հայաստանում անցկացնելը կարևոր է։ Իրականում նախաձեռնությունը, այս մոդելը ձևավորվել է հենց ճգնաժամային հասարակությունների համար, եւ ճգնաժամային հասարակությունների ընդ որում շատ զարգացած ժողովրդավարական երկրներում, նույն պարոն Ազարյան ներկայացրեց Ֆրանսիայի օրինակը, ես կարող եմ վերել նույն Շոտլանդիայի օրինակը Brexit-ից հետո, Գերմանիայում Եվրոմիության կրիզիսի շրջանում ՄԱԿ-ի մակարդակով է անցկացվել կլիմայի հետ կապված, Եվրոմիության մակարդակով է անցկացվել կրկին կառուցվածքային, այսինքն այն հասարակությունները, որոնցում ձևավորված քաղաքական մեխանիզմները չեն կարողանում արձագանքել հարցերին, այդ հասարակությունում կարիք կա իրականում լսել հասարակության ձայնը եւ հասկանալ հասարակությունը ինչպես է վերաբերվում։ Եվ ի տարբերություն սովորական մոդելների, որոնք անցկացվում են, ասենք, սոցիոլոգիական հարցումների մոդելով, այս մոդելի հիմքն է երեք փուլանի մոտեցում։ Առաջի փուլը կոչվում է ուսուցում, ուսումնասիրում, մարդիկ խորությամբ ուսումնասիրում են, քաղաքացիները խորությամբ ուսումնասիրում են արդեն եղած նյութը, երկրորդը քննարկում են միասին, այսինքն մեկը մյուսին փորձում է համոզել, եւ միայն երրորդ փուլում փորձում է արդեն որոշվում վերջնական արդյունք, այսինքն շատ հետաքրքիր մոդել է, որը որ վստահ եմ շատ կարևոր է Հայաստանի համար, եւ ես չեմ հիշում որևէ այլ դեպք, երբ մենք մեկ սենյակում հավաքած լինենք տարբեր խավերի, տարբեր երկրների ներկայացուցիչ մեր հայրենակիցներին, տարբեր խավեր ներկայացնող, չգիտեմ, մեր Հայաստանի մարզերից, մեր գյուղացիներին, ասենք, չգիտեմ, Կալիֆորնիայից որևէ մի նոր տեխնոլոգիաների մասնագետի, կամ չգիտեմ, պրոֆեսորի Փարիզից, կամ Ռուսաստանից մեկ գործարարի, եւ իրենք մեկ սեղանի շուրջ քննարկեն մի հարց, ես չեմ հիշում նման մոդել երբևէ հայկական իրականության մեջ։ Եվ երկրորդ հարցը վերաբերում էր ներողություն, նախաձեռնության երկարությունը, նախ առաջինը նախաձեռնության երկարությունը կարևոր կախված է բոլորի համագործակցության ձևավորումից։ Իրականում նախաձեռնության նպատակը այն չէ, որպեսզի մենք որոշենք ինչ պետք է անել եւ անենք։ Մենք ցանկանում ենք, որպեսզի բոլորով որոշենք ինչ պետք է անել եւ բոլորով ամեն մեկս մեր չափով անենք այդ։ Որտեւ եթե մենք միայն պետք է որոշենք եւ մենք միայն պետք է անենք, ամենևին նման ֆորմատների կարիք չկա։ Նպատակն է հասարակությունը, հայ հասարակությունը պետք է որոշի իր ապագայի տեսլականը, ինչպիսի ապագա է ուզում, ինչ քայլերով է ուզում հասնել այդ ապագային, եւ միավորվի այդ ապագային։ Միավորվելը չի նշանակում, ինչպես պարոն Աբրամյանը ասաց, միասին մեկ ձևով մշակել, բայց գոնե տեսլականի ընդհանրությունը շատ կարեւոր է, այսինքն ունենք մեկ տեսլական, որ պետք է պահպանենք պետականությունը, ունենք տեսլական, որ պետք է անպայման ապահովենք Արցախի անվտանգությունը, ունենք տեսլական, որ պետք է հայությունը պահպանենք Սփյուռքում եւ Հայաստանում, մեր ժառանգությունը, այս ամենը պետք է չգրված ճշմարտություններ լինեն բոլորի համար։ Ցավոք սրտի պատմությունը ցույց է տալիս, որ երբեմն մենք ընդունում ենք բաներ որպես չգրված ճշմարտություն, սակայն շատ մեծ հարցականներ կան դրա տակ։ Այ կարևորը մեզ համար հիմա շատ կարևոր է անկեղծ քննարկել այդ խնդիրները միմյանց հետ եւ հասկանալ այդ ընդհանուր դաշտը Հայաստանում, Արցախում, Սփյուռքում բոլորի ներկայությամբ։ Եւ սա առաջի քայլն է ճանապարհին, իրականում սա բոլոր խնդիրների լուծման դեղամիջոց չէ։